Ես ու Վարդանը գնում ենք մեր Սուսաննա տատիկի ծննդյան օրը շնորհավորելու։ Սուսաննա տատիկ, բարի։ Մենք եկել ենք ես ուրախացնենք։ Ով արդիկից եկել է Երևան թորնիկների մոտ, հանգստացել է, մնացել է, իսկ այսօր նրա ծննդյան օրն է ու ցնես, դավելնես, այսպես միշտ բայեբոյ։ Հել եկել ես ծորլով հասնես, էլի, հա։ Շատ արագ տեմպերով գնում ենք հասնենք 4-րդ մասի, որ շնորհավորենք։ Առողջ ելնես, լավելնես։ Իրանք բոլորի գլխից անպակաս, այս սա քեզ սիրում եմ։ Քո երեխաների կողմից է։ Նրա ծննդյան օրը երեխաների կողմից սեր ու հարգանքը փոխանցենք։ Բարև ձեզ կներեք, ճիշտ եք եկե, հա։ Մեր Սինամ տատիկի ծնունդն է այսօր։ Հիմա մենք Արմավիրի մարզի Եղեգնուտ յուղ ենք գնում, որտեղ Սինամ տատիկի ծննդյան օրն է, մեր երկրի բարեկամների օջախ ենք գնում։ Գիտես, չէ, ժպտալ կյանքա, առողջությունն է, լավելն է։ Գնում ենք շնորհավորենք Սինամ տատիկի ծննդյան օրը, նրա աղիքները քեզ նվիրում ենք, սպիտակ սեր այս, էլի մաքուր ու վճիտ։ Ֆորմիկի կողմից, ով գտնվում է Գերմանիայում, անունն էլ նրա Գերման է։ Այո, փողերը վերցես տատին։ Ահա չես թողեն դե։ Հեսա զորոն գալու է տանի, հա։ Եկես է դա, ով դուք եք ձեր ծնունդն, հա։ Բայոս զորում եք մեր հարազատ զորում, որտեղ ձյուն է, արև, պայծառություն եւ անեղծություն։ Արմեն գնա պաչել ինչ անես։ Չես կարա։ Բա։ Եկես է դա ծննդյան օրը շնորհավորենք։ Պաչի մենք։ Պաչի ուր ես գալ։ Ախպորպ է։ Արտյոմի կողմից, բայց ես չեմ ասելու, չեմ հարցնելու իմ կողմից։ Բարեկամներ, այս լարված խճճված եթևեկության մեջ առավոտվա ժամը 10:16 ես ու Վարդանը գնում ենք մեր Սուսաննա տատիկի ծննդյան օրը շնորհավորելու, ով արդիկից եկել է Երևան թորնիկների մոտ, հանգստացել է, մնացել է, իսկ այսօր նրա ծննդյան օրն է ու պետք է շուտ գնա, արդիկ հետ պետք է գնա, դրա համար մենք այս պահին շատ արագ տեմպերով գնում ենք հասնենք 4-րդ մասի, որ շնորհավորենք նրա ծննդյան օրը երեխաների կողմից, սեր ու հարգանքը փոխանցենք ու գնանք մենք արդեն Էջմիածին, որովհետև այսօր այդպիսին է օրը, բոլորը առավոտ կանուխ են ուզում անակնկալը, մենք էլ պետք է կազմակերպենք այդ ամենը։ Այսօր բավականին երկար ընդմիջումից հետո ես էլ եմ մտել առավոտյան իրարանցման մեջ եւ հաճելի ընկերներ, շատ լավ է, ասենց մի պահ ասենց ապրենք, էլի կսկսենք առավոտյա անցուդարձից հեռու մնալ, որովհետև սա ամենավտանգավոր անցուդարձն է, մարդիկ արթնանում են, չգիտես ով ինչ տրամադրությամբ է արթնացել, բայց ես միշտ լավ տրամադրությամբ եմ արթնանում, որովհետև դա է ճիշտը, առջևում հեռուստա աշտարակն է, որը ցերեկով չերևում, որ վրան բան են դրել, էկրան են դրել, բայց կա այդ էկրանը, իրական է, միայն պետք է գիշերով տեսնես, որ երևա։ Նայեք են, մեջտեղի հատվածը դա էկրան է։ Վարդանը հիմա կցուցադրի մեջտեղի պահը։ Այդի էկրանը։ Հիմա ընկերներ, հավեսով մեզ համար ես ու Վարդանը գնում ենք Սուսաննա տատիկին, ասենք բարով ես ծնվել, քո ծննդով ուրախացել ենք, քեզանով հպարտ են, դու սրբություն ես։ Սուսաննա տատիկ, քո երեխաներն են դա ասում։ Սիրում ենք քեզ շատ։ Ընկերներ, ընդհանրապես առօրյան այնպիսին է, այնքան խճճված, որ հարազատները մոռանում են մեկը մյուսին, ասեն թե ինչքան են սիրում, ինչքան են հպարտանում մեկը մյուսով, այնպես որ հենց բալուսին զարթնեք, ասեք, ես հպարտանում եմ քեզանով, որ դու իմ հայդիկն ես, որ դու իմ մայրիկն ես, որ դու իմ եղբայրն ես, որ դու իմ կինն ես, ամուսինն ես, տենց էլի, այդի հիշեք, այ հիմա էլ կարաք ասեք, որ իրար կողնստած նայեմ մեկ ես վիդեոն, այս տեսանյութը, նայեք իրար ասեք, ես հպարտ եմ քեզանով, սիրում եմ քեզ շատ, դա է գաղտնիքը կյանքի, հաջողված կյանքի, գնանք Վարդան, գնանք, որ հասնենք Սուսաննա տատիկին, բարեկամներ 4-րդ մասիվն է, մասիվում հիմա ձյունը ավելի շատ է քան կենտրոնում, սիրուն շենք է առջևում, պետք է շրջանցենք, գնանք հասնենք Սուսաննա տատիկին, ահա ընկերներ, այսպես է լինում ճարպիկ աշխատաոճը 3-րդ, այնն դե գրած է, մուտք 5, 3-րդ այսինքն լինում է այս, հա, մեջտեղ է էլի, մեջտեղային մուտքն է, 3-րդ մուտք, դոմոֆոն կա, ախ այդ դոմոֆոնները ինչպես են մեզ խանգարում, բայց պահում են գողերին, ընկերներ չմոռանանք, որ դոմոֆոնը դա գողապահ է, գողերը չեն կարողանում մտնել, հենց հիմա 3-րդ մուտքի դեմ ենք, այստեղ առաջընթաց է գրանցվել եւ դոմոֆոն կա,
պետք է բացեմ, որ մտնենք գնանք երկրորդ հարկ։ Հենց նոր մենք տեղեկացանք, որ Սուսաննա տատիկը լավ էլ ճանաչում է մեզ, հետևում է այնպես որ փոբելերը կուրախանա, իսկ շրջակայքի բարեկամները չգիտեմ, կուրախանան թե չէ։ Սիրուն ծաղիկներ եմ արդեն։ Սուսաննա տատիկը կուրախանա ծաղիկների համար։ Գեղեցկություն, հրաշք, իմպրովիզացիա։ Քաղաքային բիզնեսը պատեր չի ճանաչում, որտեղ հասին ճապացերին ու փող են աշխատում։ Տեսը Face ID ունի, Face Control-ը։ Դրա մեջ չի ճանաչում։ Ասում եմ բարի գալուս։ Ճանաչեց։ Լավ բռնես, չէ՞։ Հա։ Հա։ Աչքն աստղ։ Ուրա տատիկը։ Հա, Սուսաննա տատիկ, բարի։ Մենք եկել ենք ես ուրախացնենք։ Թե հնալին է լույսը։ Ոտներս խերոզ էր օջախ։ Տատի, ուր ես եթում։ Ինչ ես գնում արդիկ այսքան շուտ։ Մի գնա, եկել եք ծննդը չի։ Հետ երեխի լողացել եմ ուղիղ արդիկ։ Եկել ես երեխուն լողացնես ծոռդ, հա։ Հա, ծոռդ, էլի ծոռդ, Վարդան արինես դուրը պակի անկս չմրսի կուճուրը։ Ծննդը շնորհավոր լինի, դու ունես սիրուն, աչը խայտարակ չես արի, գերկեմ խայտ։ Երազանք պահի, ես որ քո օրն է, քեզ շատ են սիրում, բոլոր սիրում եք, չէ՞։ Հա։ Հնա ինչ դեռ են ժպտում, հնա իրանց։ Այդ է շատ են քեզ սիրում։ Առողջ ես, լավ ես, այսպես միշտ բայեվոյ։ Հել եկել ես ծոր լողացնես, էլի, հա։ Ապրես, տատի։ Ծորս է խո առաջինը չէ։ Բա լավ է, էլի, այլ չորդել ես եկել լողացնես, դե մտ փչի։ Ումերը փչի։ Ումերը։ Ես մնացածալ նկարում են, էլի, ես սաղտամ։ Ես էլ քեզ սիրուն ծաղիկներ, տատիկ, առողջ ես, լավ ես։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանու։ Քո երեխաների կողմից է։ Աղաղություն, դերի նման ջայելներ առողջ, ուրախ երջանիկ։ Լավ տատ։ Աշխարհին է։ Բարի աշխարհին ես։ Բան չասում, չէ, շատ չի խոսում, չէ, вообще չի խոսում։ Հա, բարի տատ, հա։ Մանկավարժները շատ են խոսում։ Մանկավարժ եք դուք, կրկնակի հարգանքներս։ Հա, դուք շատ օգտակար մարդ եք եղել մեր հանրությանը ու կակ։ Շնորհակալ ենք շատ, ձեզ լավ որ կներեք որ բալուսով եկանք հանգարեք։ Ինչ ես այդքան շուտ հել է եթաս բանը։ Հա, էթաս քոտուն, հա։ Դուրը փագի չեմ գալա դուք կա։ Դեսի դուրը փագել են ասում եմ իրեն։ Դե գնացի ձեզ լավ որ։ Սուսաննա տատիկը ուրախացավ, հետևաբար մեր ուրախությունը շատացավ, իսկ մենք այդ ուրախությամբ արդեն կգնանք ուղիղ կգնանք, ասեմ ուր, ես էլ հելը չեք, Եղեգնավան, աղպետ, Եղեգնաձորցիները գնում են Եղեգնավան, Եղեգնոտ, ոբշեմ այդ հոկտեմբերյանի եղեգն են գնում, որովհետև մենք Եղեգնաձորցի ենք, այնտեղ էլ տատիկ ունենք, շատ սիրված ու հարգված, հետևաբար գնանք նրան էլ ուրախություն տանենք, որովհետև սա է ճշմարիտը այս կյանքում, տատիկներին պետք է շատ սիրես, տեսար ինչ բարեր մեր Սուսաննա տատիկը, մանկավարժ է նա, այս տեսար ինչ կարևոր մարդու ծննդը մենք շնորհավորում, ափսոս մեզ չէին ասել որ մանկավարժ է նա, եթե հիմա են ասել նշանակում հիմա պետք է գովա բանեմ, Սուսաննա տատիկի գլխավորությամբ բոլոր մանկավարժներին մանավանդ այն ժամանակվա մեծագույն շնորհակալություններ, որովհետև մեր սերունդը, մեր այսօրվա ապագան հենց նրանց կերտածն է, իրենց աշխատանքի, իրենց համբերատարության ու ներվեր չխնայելու շնորհիվ ունենք լիքը հասկացող մարդիկ, ըմբռնող ու երկիրը շենացնող։ Հիմա անկերներ գնանք հոկտեմբերյան ճանապարհին, եթե հանկարծ նկարելու կարևոր բան տեսնես, Վարդան միացրու տեսախցիկ ու նկարի, հա։ Կարող ես։ Ժոնգտոնգ է, Ժոնգտոնգ ավտոբուսները ընկերներ եկան քաղաք եւ փոխեցին մեր առօրյան։ Ինչքան լավ է։ Ես հիշում եմ, երբ որ գոզելների ժամանակ սրանք բերին, մեծագույն հաճույք էր սրա մեջ կանգնելը, որովհետեւ գլուխը չէր խոնարհում, ասես հապարտ էր կանգնում, էլի։ Ասենք ոչ թե որ նստել տեղ չելում, կայնում էր գոնե։ Ոչ թե գազելի պես, ասես այսպես գեաձև ֆիգուր էր դառնում ու բան էլի, ձիա նման ու ոչ հպարտ կանգնելա ձևի ոճի մեջ կանգնում էր ուզած ճուզած։
Արդեն նկարիր այս լորը։ Որ լորը։ Կոլորիտը էլ ախպերս, կոլորիտը նկարի այս միջավայրի, որ մենք բոլորին ցուցադրենք դեպի Եղեգնուտ ճանապարհը եւ միանգամից ասեմ, որ Եղեգնուտները երկուսն են, մեկը գտնվում է Լորվա մարզում, մյուսը գտնվում է Արմավիրի մարզում։ Հիմա մենք Արմավիրի մարզի Եղեգնուտ յուղ են գնում, որտեղ Սինամ տատիկի ծննդյանորն է մեր եզդի բարեկամների օջախ են գնում, մեծ սիրով ու արգանքով գնում ենք շնորհավորենք Սինամ տատիկի ծննդյանորը նրա որդու նրա թորնիկի կողմից, ով գտնվում է Գերմանիայում, անունն էլ նրա Գերման է։ Այո, ատոմակայանի գոլորշին մի հսկա ամպ է դարձել, որը տեղումների տեսքով Կիշնի Արադյան դաշտավայրի վրա ու կջրի հողը մայր։ Սինամ տատիկը չի սպասում, որ մենք գնալու ենք, միայն Զորո աղբերը գիտի, որ գնում ենք։ Զորո աղբերն էլ օպերատոր Անուշ աղբերը, եզդի բարեկամ, նրան մենք ճանաչում ենք, շատ ենք շփվել իր հետ, այնպես որ ամեն ինչ շատ լավ է, հիանալի։ Գերման աղբեր, դու էլ որ վաղուց արդեն Գերմանիայում ես, տեսքով տարածաշրջանի փողոցները, կարոտատար միջև կգաս ինքդ կվերցնես մեքենատ ու կվարես այստեղ այս փոսերի միջով այս լատոտների գեղեցիկ։ Տեսեք ինչ հրաշալի ճանապարհ է։ Այս ճանապարհն էլ վաղ թե ուշ պետք է վերանորոգվի, կամ էլ վերանորոգել են արդեն քանդվում է, մենք չգիտենք, ես ինչ իմանամ։ Ամեն դեպքում կարիքը կա վերանորոգման, հերբում էլ Մասիսն է ալեհեր ու ամպերը անտեր, որ եկե փակել են Մասիսը մեր։ Ախր ինչ ասես սրանց, ոնց բացատրես, որ հերիք է գաք Մասիսը փակեք։ Իսկ Աչակողմյան հատվածում Արևմտյան Հայաստանի բարձրաբերձ լեռներն են ընկերներ պատվաստությունով, ջերմակով մի գեղեցիկ ֆոն են ստեղծել, որի միջև մենք հիմա գնում ենք Սինամ տատիկին շնորհավորել։ Մենք ընկերներ, մնացեք մեզ հետ, միշտ կհասնենք Եղեգնուտ։ 20 րոպե մնաց, որ հասնենք Եղեգնուտ։ Գեղեցիկ է ճանապարհը, նորակառույց, տեղ-տեղ արդեն լղկված ասֆալտ, բայց նորակառույց ընկերներ։ Կարևորը փոսեր չկան, ուսանք երկար ժամանակ չեն լինի։ Այս հարմարավետությունն ու կոմֆորտը մեզ տանում է դեպի Եղեգնուտ յուղ, որտեղ մեր Սինամ տատիկը իր համար տան մեջ նստած ուրախ է, որ ծնվել է։ Եվ այդ ծննդով շատ մարդիկ են ուրախ, անգամ մինչև Գերմանիա ուրախ են եւ ուզում են իրենց շնորհակալությունը հայտնել տատիկին, սեր ցույց տալ, հարգանք, որ տատիկը հանկարծ թեկուզ մի վայրկյան չափսոսա, որ նման գեղեցիկ սերունդ է տվել այս աշխարհին։ Հիմա մեր համար գեղեցիկ սահուն կերպով գնում ենք հիանալու տեսարաններով ու ջրարփի յուղն է հիմա մեր կադրերում, որտեղ կա արկայի արագաչափ, պետք է զգուշությամբ մուտք գործես, որ հանկարծ ֆոտոգրաֆը չնկարի։ Հասանք մենք ընկերներ Երասխահունի կռունկաշենը, ընկերներ, Արագիլաշենը։ Կռունկ, որը Արագիլաշեն է եւ արագիլները այստեղ իրենց բույն են հյուսել եւ մի գեղեցիկ յուղ Երասխահուն սիմվոլ են սարքել։ Եթե տեսնեք, իմացեք, որ սա Երասխահուն յուղն է։ Առանց կարդալու վահանակները, իմացեք, որ սա Երասխահունն է։ Ամերիկյան ստիլով դպրոցը, արագիլների հարևանությամբ է այստեղ Երասխահունի դպրոցը։ Ուսանք այստեղից շատ մեծ ուղեղներ դուրս կգան եւ աշխարհը կփոխեն, Հայաստանը կհզորացնեն։ Կռունկը աշխատում է, տենաս թե արագիլները կատվածահար են արել։ Արագիլները եկել ու կատվածահար են արել մի կռունկ, որը կարող էր մեծ շենք սարքել, բայց ավաղ չի սարքում, որովհետև արագիլները նրան սարքել են։ Շինել են բույն եւ նստել իրենց բներում։ Արա դաժե նորակառույցի վրա են բույն սարքել, չէի տեսել ես։ Լստեն նայ արա, ես դեմք են ես արագիլներ արա։ Լավ արագիլներ են, էլի։ Արագիլ ամրան, արագիլ գառնան, արագիլ Երասխահունի, կռունկը շինի։ Այն մեկը կանիկնան է, որ թարսան նայում մարդը կռիվ են արել, հել է նստել է կողի ստոլբին, ասում է չեմ գատունել։ Այդ տղեկին ուզում է կանչի, այդ անտեղ խմելու։ Ախպեր դե բալուսով իշ խմած, վարդան պետք է քշերն է խմած եկեք, դուստա մնացել, խուրցը չի բաց է, ասի մտնի տուն,
Այնպես մնացել է կողի ստորբին չոր, ասել է մնա ու խելքը հավաքը գլուխդ հաջորդ անգամ խմած չգացնում։ Շատ գեղեցիկ սար ենք նկատել հորիզոնում։ Կարծես Ֆուջիամայի փոքր տեսակը լինի։ Որ սարն ես նկարում ա։ Այն այլ ճիշտ ասեմ։ Մենք տատիկին շնորհավորենք։ Անցնենք առաջ։ Ստո 90 կարաս քշես ավարտը։ Ահա ընկերներ, երկար ճանապարհ անցնելուց հետո հասանք Եղեգնուտ, որտեղ եղանակը ուղակի գառնանային է եւ Վարդանը գառնան հոտ է անում։ Վարդանը իրեն համոզել է, որ գարուն է արդեն։ Արագիլը տեսել է, արևը տեսել է, չորողը տեսել է, ասում է գարուն է։ Ես էլ ասում եմ Վարդան, հələ պետք է գնանք Եղեգնաձոր։ Ես Եղեգնաձորում ձմեռը սաստիկ է։ Եղեգնուտ թույների խանութի դեմն ենք։ Այս արևային օգտունը ախպերս եկքա գործողություններ է սարը, ես տենում եմ։ Հատիկը ուշադիր, ովերը կտենա, բարեկամներ, այս փունջը, հատուկ փունջ է Սինամ տատիկի համար, Սինամ տատիկի թորնիկը գերմանը ոչ միայն քաղցրություն, գեղեցկություն է որոշել նվիրի տատիկին, այլ նաև մի քիչ էլ թոշակ։ Սինամ տատիկը սիրված տատիկա։ Ուղիղ, հա, ուղիղ մտնում ենք, դու բանկան ես, դու կուզես ծաղը նվիրես ապել, ես տա, բա դու թորն ես ապել, ուրիշ թոր կաստ է, թե դու ես, դուրուփակի կանչանքը դուրուփակի Գնանք ուրախացնենք Սինամ տատիկի տրամադրությունից բացել, Всё, բացել գնացին։ Բայց բանան է, եսն է վառը, չէ տեղում կվառենք, էլի։ Բարև ձեզ կներեք ճիշտ եք եկե, հա։ Մեր Սինամ տատիկի ծնունդն է այսօր։ Վա ուր է Սինամ տատիկը, հա։ Ահա նա, հա ծափեր տվեք, բարձր սիրուն ծափեր տվեք, Ռուսաստանից հյուրեր ունենք, հա, այս ծնունդից խաթր են եկել։ Բա, գիտես մարդիկ էլ կան, որ չեն կարողացել գալ, դեր համար ես եմ եկել, որ քեզ ուրախացնեմ, լավ էլ ես հավեսով ժպտում ես, ապել ես, առողջ ես, լավ ես, բայց այն ինչ ծափեր տվի։ Մատ լավ ծափ տվի, հա։ Հավեսով էլի իրար հետ, հա, մեր Սինամ տատիկը շատ հարգված սիրված տատիկ է, դրա համար էլ մենք եկել ենք, որ նրան ուրախացնենք, այսենց հավեսով ժպտաս, ուրախանաս, առողջ ես, գիտես, չէ, ժպտալ կյանք է, առողջությունն է, լավն է, գիտես, չէ, քո ամենակարևորը, որ ուզում են քեզ մաղթեն, բոլոր իրենց գլխից, կողքից անպակաս ելնես, քո մեծությունը, որը զգան միշտ, հա։ Դե, մեկ երազանք պահի փչի այսօր քորն է, բոլորն ուրախացել են։ Հələ տեսի ուրախ են, ոնց են ժպտում բոլորը։ Դու ես ուզում ծափտես, ծափտու։ Չէ, մեծ ծափտու, մի հատ, մեծ ծափտու, ապրես, դες քաղցրությունը վերցրու, ես դու գիտես ում կողմից եմ ես եկե, հուշեմ թե չհուշեմ ում կողմից եմ եկե։ Չգիտես, հուշում եմ, Եվրոպաներից, Գերմանիայից, Գերմանը, քեզ շատ է սիրում, դրա համար, ես ծաղիկներ ով կնվիրի տատիկին, թորներից, մենակ դու ես թորը ստե, հա, ես տամ, ժորոմ համեստություն արես, դե ես եմ տալի, տատիկ, ես ջեմ ծաղիկները, քեզ նվիրում ենք, սպիտակ, ճիտ, բայց իրա մեջ էլի սեր արտայտով բաներ կա տենում ես, տատի, լը տենեմ պես օգնուց սուր, հա, հələ այս կոմերը նայի, հենց տենաս կասես, էլի, հենց տենաս կասես, չտես ար, հələ ուշադիշ ես մետ բան արել, իսենց հələ սենց արել, հələ նայ, նվեր կան, դե, էտի չտեսա թողնետ կտան է, զորոն կտան է, հա, ոստավել էտիս կտան է, հրս տետես, ծենը ծանոտ չի, հա, գետար, դե վախենի մեհատ Դավոր բարձր տրամադրություն դու շատ սիրված տատիկ ես ու առողջ եղի որ գան քեզ գերկեն։ Գերմանը մանավանդ Գերմանիայից գա։ Դες ես լավոր։ Մենք գնացինք ոտներս խերով օջախ, ապեր, բան է, ինձ սպասում են։ Այսօր այնքան խառը օր է։ Ա մի հատ կոֆե ենք խմում, լավ։ Լավ ես առողջ ես, այսպես մի ժպիտ։ Կարոնի ժպիտ ունես դու գիտես, չէ՞ քեզ ասել եմ որ քո ժպիտը կարոնի է։ Արիոլ հլնեք ախպեր։ Արիոլ։ Լովայ։
Я сам орел, брат. Так что ты сейчас идешь орлом, а мы рядом орлом. Орлиный взгляд. Чуть-чуть дай мне скизная. Чуть-чуть. Հաջողություն, լավ մնացեք։ Փողերը վերցես տատին։ Ահա չես տողեն դե։ Հեսա զորոն գալու է տանի, հա։ Շատերը մտածում են, թե մեքենաները պետք է լինեն ավտոմատ, բայց ընկերներ, ասեմ ձեզ, որ իսկական հոգին գտնվում է այն մեքենաների մեջ, որոնց ներկը արդեն թափել է։ Բանդաժները սպիտակ են։ Եվ վերխին էլ կա ձեռահավաք կրիշ։ Հենա։ Հոգին նրանց մեջ է, ապրում է եւ չի վախճանվում։ Բարեկամներ, լույսը բարի, բոլորիս լավ օր, Աստծո օրհնությամբ եւ զորավորությամբ օրը մարդուն բոլորիս։ Այսօր մենք Վայոց ձորում ենք, մեր հարազատ ձորում, որտեղ ձյուն է, արև, պայծառություն եւ անեղծություն։ Վճիտ է ամեն ինչ, ընկերներ։ Եվ մենք հիմա ես ու Վարդանը գնում ենք անակնկալ անելու Աղավնաձոր գյուղ Վայոց ձորի ճգնակ ճանապարհներով։ Հիմա գտնվում ենք Արփի գյուղի տարածքում եւ շարժվում ենք դեպի Գինու հայրենիք Աղավնաձոր։ Աղավնաձորի մեր բարեկամները իմացեք, ես որ գյուղի մասին ունեմ ինֆորմացիա, կիսվում եմ մեծ սիրով եւ դա ձեզանից է կախված, այնպես որ ամեն մեկը կարող է իր գյուղի մասին պատմել, ասել, որ ես ավելի շատ բան իմանամ ու ինչ որտեղ գնալուց ավելի մանրամասն գեղեցիկ ներկայացնեմ գյուղի պատմությունը։ Աղավնաձոր գյուղում զբաղվում են հիմնականում խաղողագործությամբ, դա նրանց մոտ ստացվում է շատ լավ, հիանալի, հետեւաբար նրանց արտադրանքը ամբողջ աշխարհին է հայտնի եւ այդպես էլ կլինի, որովհետեւ Աղավնաձորի մարդիկ շարունակում են ստեղծագործել, աշխատել, աշխատասիրության լավ օրինակ են, այնպես որ մենք գնում ենք նման լավ գյուղ, հարուստ պատմությամբ, հարուստ ապագայով եւ հարուստ ներկայով։ Հիմա շարունակենք մեր ճգնակ ճանապարհը դեպի Աղավնաձոր, ընկերներ։ Գնում ենք Աղավնաձոր հայոց երագույնի ֆոնին, որը մենք նոր ենք ներմուծել մեր աշխատանքի մեջ, ինքը փոքրիկ է, բայց մեծ իմաստ է պարունակում, որը մեզ հուշում է, որ պետք է մնալ հայ, սիրել ու հարգել այն ինչը որ ունես եւ ծաղկեցնել դա ուրիշ ոչինչ, չպիտի ուրիշ բան անես բացի ծաղկեցնելը, եթե ունակ ես ծաղկեցնելու Աստվածատուր շնորհով, ուրեմն ծաղկեցելու, եթե չէ, ուրեմն ձեռմիտ ունգեր, յանտու, գնա քո ճամփով, քո գործերով, մի կպի նրան ինչին դու չես կարող տեր լինել հետո, գնացինք առաջ։ Բարեկամներ, մուտքն է Աղավնաձորի, սա միջպետական մայրուղին է, այստեղից մուտք ես գործում Աղավնաձոր գյուղ ու հենց սկզբից արդեն սկսում են հրաշքները։ Տրինիտի գործարանի տերը, ստեղծողը, ստեղծագործողը այս գեղեցիկ կանգառն է սարքել մեզ համար, որտեղ լիքը գրքեր կան, որ կարող ես կարդալ ու քեզ լավ զգալ։ Եվ հիանալ գեղեցիկ տարբերվող այս զաբորով, պատով եւ գործարանով, որը հրաշալի արտադրություն ունի, որը հենց այստեղից սկսած արդեն դու հասկանում ես, որ Աղավնաձորում ես։ Աղավնաձորի սկիզբը արդեն իսկ քեզ հուշում է, որ այստեղ գինի է սարքում հայոց։ Մեր հնագույն ավանդույթներից մեկն է այստեղ շարունակվում եւ շարունակում է շատ ակտիվ տեմպերով, ինչը մեզ համար միայն լավ զգալու առիթ է։ Հետո մի փոքր հատված լեռներ են հայոց աշխարհին բնորոշ եւ այս լեռներից հետո է միայն որ սկսում է խաղողի դաշտերը միշտ կհասնես գյուղ։ Մարդկանց աշխատասիրության դրսևորումն է սա։ Հայրենասիրության դրսևորումն է, որովհետև հայրենիքը հողը սիրող մարդը միայն կարող է հողի վրա կարևոր եւ գեղեցիկ բույսեր աճեցնել։ Գնացինք բարեկամներ, գնում ենք, գնանք առաջ դեպի Աղավնաձոր։ Ասել եմ ինչ համար ենք գնում Աղավնաձոր։ Ինչպիսի բաստողում ընկերներ։ Մենք գնում ենք Աղավնաձոր, որովհետև Աղավնաձորում ունենք մի շատ բարի քերի անունը Մարտին, բայց այստեղ այսօր քերի առիթը չի, ավելի ուժեղ առիթ է։ Քերի կեսի կնոջ առիթն է, մեր տիկին Սեդայի ծննդյան օրն է եւ Արտյոմը մեր Մարտինի քույրիկի թորը կամ տղան, կամով ասեմ, որովհետև չեմ ճշտել, թողիզներով լինեն,
Արտեմի կողմից եկել ենք շնորհավորենք սիրված քերականոր ծննդյանոր։ Քերին էլ տունը, ծաղիկները քերին պետք է նվիրի, մի հատ էլ պաչի։ Մենք գնում ենք պաչիկի ականատես դառնալու։ Գնանք միասին ընկերներ, գնանք հասնենք Աղավնաձոր։ Դե ինչպես ասում էի, արդեն դաշտերը սկսեցին ընկերներ, աջից ու ձախից աղի դաշտերն են բարեկամներ։ Վերևում գեղեցիկ լեռը, որի լանջի վրա է գտնվում հնագույն բնակավայր Ուլդյուրը։ Ուլդյուրում է ծնվել, մեծացել եւ հզորացել հայտնի ճարտարապետ Մոմիկը, ով կառուցել է նորավանքը եւ մի շարք այլ եկեղեցիներ ու մատուրներ, վանքեր։ Մոմիկը իր ժամանակների ամենահզոր եւ ճկուն ճարտարապետներից է եղել եւ նրա կառույցները մինչ օրս կանգուն են, մինչ օրս խոսում են եւ հենց նմանատիպ մարդկանց մեջ ենք մենք հիմա գնում։ Չի բացառվում, որ մի 1000 տարի հետո խոսելու են ներկայիս աղավնաձորցիներից ինչ-որ մեկի մասին, որ հսկա մեծ գործեր է արել։ Այնպես որ այս տարածաշրջանը, որը որ ես հիմա ձեզ ցույց եմ տալիս, հզոր մարդկանց բնակատեղի է եղել դեռ 5 դարերից, 11-րդ, 12, 13-րդ դարերից այստեղ բնակություն են հաստատել մեր հայրենակիցները եւ իրենց ներկայությունը արդարացրել են մի բան էլ ավել այս հողի վրա։ Հետևաբար մեր հողերը մենք պետք է շատ սիրենք եւ իմանանք, որ այն դարերով պետք է մնա, ավերջ պետք է լինի եւ մեր հետագա սերունդները մեր մասին լսելով միայն լավը զգան։ Հետևաբար արեք այնպիսի քայլեր ու ապրեք այնպես, որ 1000 տարի անց էլ մեր մասին լավ բան խոսեն, ինչպես որ ես եմ հիմա խոսում։ Ընդամենը մեկ հոգի անունը Մոմիկ իր ծննդավայրի անունը վառ է պահում դարերով ու դեռ շատ էլ կպահի, պատկերացրեք, որ կարողանաք գոնե այդքան անել։ Միայն լավ արարքն է ապրում, ծաղկեցնում եւ ոգեշնչում։ Հետևաբար ձգտեք լավ բաներ անեք։ Լավը տակ լավը առնեք, ինչպես որ մեր աղավնաձորցի բարեկամները տեսեք լավ մատերը տնկել են հողի մեջ, հիմա հսկա այգիներ կան, որոնք մեզ համար գեղեցիկ քաղցրահամ եւ ոգեշնչող արքայական գինի են տալ։ Նկարում էր ապե։ Ինձ էի նկարում, այդ ջոզալ տեսարանը թողած ինձ նկարում էի չայս ով եմ։ Սարերը նկարի, սարերը։ Ցան մեջ չանցավ գիշերը սաչքո արթուն կռունգներ տարե Դե իշխանց էի նկարում։ Հորացել եմ ես գեղեցկության մեջ դու ինձ ես նկարում։ Ցույց տալի որ անկեղծ բան եմ անում, հա, հիանում եմ։ Հա, էմոցիոնալ ժայթքումներս նկարեցիր, ֆիքսեցիր։ Պորկում էր, հա։ Հələ տես այն սարը նկարի, ընկերներ։ Իսկ այս սարը, որը տեսնում եք, սա արդեն սահմանային սար է, որի հետևում գտնվում է Ելփին ու Չիվա գյուղը։ Չէ, այդ սարը բանն է։ Ապերս հասանք Աղավնաձոր, այդ սարի մասին եմ խոսում։ Այդ սարը սահմանային գյուղ է, սա արդեն սահմանային սար է, որի վրա տեղակայված են զորքերը ու նրա հետևում արդեն անմիջապես գտնվում է Ելփինը ու Չիվան, ինչպես նաև Ռինդը, ինչպես նաև բոլորը։ Գանք Արագաչափի վրայով անցանք։ Ասֆալտին քնել էր մի շունիկ, քնել էր հանգիստ, եկանք մենք ու հանեցինք նրան խորը քնից։ Նա մեզանից չի նեղանում, ասում անցեք գնացեք էլի կքնեմ։ Եվ անցավ իհարկե Յաշիկը ընկերներ, Յաշիկ, որը ես շատ եմ ուզել, բայց ավաղ հիմա ալտիմա եմ քշում։ Ձյուկները, ժանգոտած ձյուկներն են, այ, սրանց պետքա կարգին քշել։ Պետքա հավեսով քշել, որ ժանգը թափի։ Հն ամենի Վիլիսը աշխատում է եւ կաշխատի դեռ երկար։ Իհարկե Մոսկվիշտը եւ տրակտորի եզիտ կնամը եւ իհարկե Ջորին Անջելինա Ջորին է սա ընկերներ։ Շարմանոցը Մարկետ Արդոն ընկերներ։ Մարկետ Արդոն բոլորովինս վերջերս կառուցվեց ու օգտակար է լինում Աղավնաձորի հանրությանը։ Աղավնաձորում բարեկամներ բերքի սեզոնին լավ փող է ֆռում։ Այնպես որ կարող եք գալ այստեղ առևտրի, երբ որ լինի խաղողի բերքի հավաքի ժամանակները։ Այդ ժամանակներում արդեն Աղավնաձորում տուն չկա, որ միլիոն չֆռա։ Այնպես որ արխային եկեք բարեկամներ։ Եկեք, աղավնաձորցիները առատաձեռն են։ Այն ժամանակ որ ես մեր ձորում էի հիմնականում լինում, ամեն օր գալիս էի Աղավնաձոր, հիանում Աղավնաձորի աշխատասիրությամբ եւ հեռանում ու գնում։ Ընկանք խոսալով ու հասանք Աղավնաձորի կենտրոնական այն հատվածին, որը նվիրված է մեր
բոլոր պատերազմներին եւ սա կոնկրետ նվիրված է 1945 թվականի համաշխարհային պատերազմին, իսկ այստեղ ունենք անկյուն, որը նվիրված է 92 թվականին եւ 44 օրյա պատերազմի հերոսներին, տեսեք, այստեղ անգամ BTR ունենք, իհարկե ունենք, ահա Կարեն աղբերն էր Ֆորդով եկավ անցավ եւ ձախից Սուրբ Աստվածածինն է Աղավնաձոր գյուղի հավատքը, որը մեր ժողովրդին բնորոշ է, որ իրենց բնակատեղիներում պետք է լինի անպայման հավատքի տեղ եւ մեր 44 օրյայի հերոսները, իհարկե նաեւ համաշխարհային պատերազմին նվիրված հուշարձան, հուշակոթող։ Շարունակենք մեր ճանապարհը։ Ձյունը այստեղ արկա է, որովհետեւ ծմերվա են փիս ամիսներն են։ Երեխաները գնում են դպրոց, այս հատվածը կուզեի է։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ես եմ։ Բա, այն ի՞նչ ես անում, ձիգ-ձիգ բռնել ես ձեռներս, որ չփախնեն։ Չէ, գնում եմ բան, ուր ջուրի խաշմերուկ։ Բանա, անակնկալ։ Տիկին Սեդայի ծննդյան օրն է, Մարտինի կնոջ։ Անտիր, դուք ո՞նց եք, լավ եք։ Դե փառք Աստծո, կապի մեջ։ Ահա, բարեկամներն են, աչից ու ձախից ընկերներ։ Այստեղ մենք շատ բարեկամներ ունենք։ Տես 06 եկել են գիշերով ֆարերը գողցել են, 06 ֆարերը թիվա գիտես չէ։ Թանգանոց է։ Ժամը տաղարել են ախպես։ Հա? Հա, 06 էլի։ Շարունակում ենք մեր ճշմարիտ ճանապարհը Աղավնաձորով։ Աղավնաձորի առօրյան է ձեր կադրերում, ով վաղուց չէր եկել Աղավնաձոր, նա տելը հիացեք։ Աղավնու պես սպիտակ ու ջերմակ է այսօր Աղավնաձորը։ Սուրոն է ասում է, մածատի անով գյուղ կար է ձեր մոտ աղբեր։ Այ Սուրո իմ անուշ աղբեր Սուրոն։ Սուրենը ընկերներ բնակվում է Գլենդելում եւ բավականին երկար տարիներ չի եկել հայրենիք։ Կարոտել է հայրենիքը։ Ողջույնները Սուրեն, բարեկամ, դու ինձ շատ հարազատ ես քո մարտտեսակով, իսկ դուք եթե չեք ճանաչում Սուրենին, ապրում եք Լոս Անջելեսում եւ Գլենդելում ու չգիտեք ով է Սուրենը, վայ, ինչի չգիտեք, իմացեք, Սուրենը հզոր անձնավորություն է, նոր լավ գործանող, ով կարողանում է մեքենաների սրահները դարձնել նոր։ Բարև աղբերս, սահնակ ես վարում, ամեն ինչ կարգին է, ջան, հելանք դե։ Հիմա աչ արի աղբերս, հիմա աչով գնում եմ, ասա ոնց գնամ բարեկամ։ Մի հատ աչով իշտում եմ ներքև, մի հատ վերև։ Մի հատը վերև, դու վերևով գնա։ Հա, լավ ասի, թե չէ ներքև իշտնեի, աչը ելնեի։ Տների մեջով անցնում եմ, անց եմ կենում, հա, ձախ ճանապարհը տալի։ Հա, աղբեր, բարի օր, ձեր տուն են գալի։ Վերնեմ քո սարտին, կան եկա։ Հա, ելելա դուրս աղբեր, գտել ենք։ Աղբեր, հայաթը պտտվելու տեղ ունենք, պտույտ գործելու տեղեր կան։ Լավ, Արտյոմս, լավ աղբերս, տե, լավ։ Բարեկամներ, հասել ենք հասցե, տիկին Սեդան չգիտի, ով է եկել իրեն հյուր։ Աղավնաձորի ձյունն է ընկերներ։ Ձյուն է, որը կհալչի ու էլ չի լինի ես նույն ձյունը։ Ձյունը մի անգամ է լինում էլի, սենց գնացինք տիկին Սեդայի ծննդյան օրը շնորհավորենք, այսպես հավեսով Արտյոմի կողմից, բայց ես չեմ ասելու, չեմ հարցնելու ում կողմից, որով, բենում հա։ Բարև ձեզ, տենց ենք մտնում հա, Մարտին մեծ աղբերը դու ես։ Մարտին, հա։ Մեծ աղբեր ասի։ Հա, բա մեծ աղբեր ես, բա ինչ ես, մեծ աղբեր չես։ Հա, բա մեծ աղբեր տանք, հա։ Տիկին Սեդա, ով, դուք եք ձեր ծնունդն, հա։ Բա չի կտես զարմացածնայմ, հլը ուրախացեք, ժպտացեք, ձեր համար ենք եկեք, ձեզ ուրախացնենք։ Ծաղբերը տիշ կարճեր։ Դուք սեր ու հարգանք ունեք հեռուներից, բայց անմիջապես ձեր բարեկամը չի, էլի, հենց ձեր մոտիկը չի, ստե մարկավորյան ավելի մոտիկ է, ինքը քանի կա,
քաղցր ա ուտելու, շոկոլադ ա ուտելու։ Անակնկալ արողը։ Հա, մոլորեցնում եմ մտածված։ Մամուզում եմ Երազանք բայք չեք։ Կատարվելու է ձեր երազանքը, իմացեք։ Ծափելու են, հա? Ծափեր տվեք։ Դες քաղցրություն տամ ձեզ։ Իսկ հիմա բացում եմ փակագծեր ու գաղտնիքները, ասեմ ձեզ։ Այս ծաղիկներ տալիս եմ ձեզ։ Տեսին։ Արի։ Արի, ինչ անես։ Արմեն գնա պաչել, ինչ անես։ Չես կարա։ Բա։ Այդ գիտես ոնց այլ է։ Անակնկալը գիտես ով արել։ Փաթաթվիր ինձ մամ քո Դե պաչի մենք։ Պաչի ուր ես գալ։ Ախպոր պես։ Գնում ես։ Դե որը տենց է, ես ոնց ես կանեմ։ Շնորհավոր։ Ես քեզ սիրում եմ Իսկ անակնկալը ասեմ ում կողմից է։ Կասկածներ կան ով կլինի։ Չասեմ հələ, չէ։ Հուշում եմ, լավ, ուրեմն նայի, ասեմ, էլի, ես կարտը ասեմ։ Մեծ աղբեր Մարտին իրա քերին է։ Ու անակնկալ արողն էլ, Աննը, Արտեմն անակնկալն արել։ Ու իրա սիրելի քերակինն ես, առողջ ելնես, լավ ելնես, մենք էլ գնանք, ընչի չպաչիր, հա, իշ կլեր մի հատ պաչեիր։ Կյանքում չես պաչե, կյանքում այդ բանը չես արել դու։ Այ Բան ինչ է, Շունիկ, Միկի, էլ իմ վրա չհաչես դու, Միկի։ Դե գնացինք, ընկերներ, ձեզ լավոր, գամ ստե ֆռամ, չէ կֆռամ աղբեր։ Գամ աղբեր, դու մնան դե վարձան մի արի մի անգամից, որ ես ֆռամ։ Լավ է աղբերս։ Բարեկամներ, այսքանը ուրախություն Աղավնաձորում, իսկ հիմա մենք գնում ենք ուղիղ Երևան, որովհետև Երևանում այսօր ունենք սիրված փեսա, գեղեցիկ նշանադրություն, իհարկե գեղեցիկ անակնկալներ, գնացինք։